Ավետարան ըստ Ղուկասի գլուխ 18: Մի առակ էլ ասաց նրանց այն մասին, թե նրանք ամեն ժամ պետք է աղոթեն ու չձանձրանան: Ասաց. մի քաղաքում մի դատավոր կար, Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում: Եվ նույն քաղաքում մի այրի կար, որ գալիս էր նրա մոտ և ասում. իմ ոսոխի դեմ իմ դատը տես: Եվ դատավորը երկար ժամանակ չէր ուզում, դրանից հետո իր մտքում ասաց. թեև Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց այն բանի համար, որ այրիկինը ինձ հոգնեցնում է նրա դատը տեսնեմ, որպեսզի անընդհատ չգա և ինձ չանհանգստացնի: Եվ Տերն ասաց. լսեցեք, թե ինչ էր ասում անիրավ դատավորը: Իսկ Աստված արդարություն չի անի իր այն ծառաներին, որոնք գիշեր և ցերեկ աղաղակում են, և նրանց հանդեպ միայն համբերատար կլինի: Այո, ասում եմ ձեզ, նրանց իսկույն արդարություն կանի: Իսկ երբ մարդու որդին գա, արդյոք երկրի վրա հավատ կգտնի: Այս առակն էլ ասաց ոմանց, որոնք իրենք իրենցով պարծենում էին, թե արդար են և արհամարհում էին ուրիշ շատերին: Երկու մարդ տաճար ելան աղոթքի կանգնելու: Մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր: Փարիսեցին կանգնած էր մեկուսի և ինքն իրեն այս աղոթքն էր ասում. Աստված իմ, շնորհակալ եմ քեզնից, որ ես նման չեմ ուրիշ մարդկանց, ինչպես հափշտակողները, անիրավներն ու շնացողները և կամ ինչպես այս մաքսավորը, այլ շաբաթը 2 անգամ ծոմ եմ պահում և 10-րդ եմ տալիս իմ ամբողջ եկամտից: Իսկ մաքսավորը կանգնած էր մեկուսի և չէր իսկ կամենում իր աչքերը երկինք բարձրացնել, այլ ծեծում էր կուրծքը և ասում. Աստված, ների՛ր ինձ մեղավորիս: Ասում եմ ձեզ, սա իջավ իր տունը արդարացած, ոչ թե մյուսը, որովհետև ով որ բարձրացնում է իր անձը, կխոնարհվի, և ով որ խոնարհեցնում է իր անձը, կբարձրացվի: